Ինչ եք կարծում, Հայաստանում կա մի ուժ, որը կկարողանա Փաշինյանի դեմ հեղափոխություն անել։ Կներեք, ես շատ հեռուից եմ եկել, ես այդ բանից հələ տեղյակ չեմ, չեմ կարող պատասխանել ձեզ ձեր հարցերին։ Ոչ։ Դե չխորանամ, չի կարող։ Էդի լուրջ հարց է, չգիտեմ։ Շատ լուրջ հարց է։ Չեմ կարող պատասխանել։ Չեք տեսնում որևէ ուժ, որը կկարողանա։ Տեսնում եք, ամեն ինչ էլ տեսնում եք, որ դա մեր հայ ազգին շատ է վնաս, բայց ինչ արած։ Ինչքան ուզում ենք, չենք կարող որ իրար հանենք։ Տենց է ստացվում։ Տվյալ դեպքում ոչ։ Տվյալ դեպքում։ Որովհետև կոպիտ չլինի, սպայկա չկա։ Հաստատամ։ Միավորում չկա։ Կեսը սպիտակ են, կեսը սև են, կեսը կարմիր են, կեսը չգիտես ինչ են։ Հայաստանը, հայ ազգը պիտի միավորվի։ Չմիավորվող վայնեկը տարել է։ Դե եթե ես Ղարաբաղցի եմ, ես ուզում եմ, որ Փաշինյանը չլինի, որպեսզի մենք վերադառնանք մեր գյուղերը, մեր այն շրջանները։ Դե ինչ ասեմ, ինձ ես ինչով կարող եմ այդ հարցին օգնել։ Ես ոչ մի հարցով չեմ կարող, միակ ցանկանում եմ Փաշինյանից ազատվեք, էլի։ Բայց հնարավորություն տեսնում եք, մի ուժ տեսնում եք, որը կարող է իրեն այսպես ասած հեղափոխել։ Դե իրոք տելևիզորին նայել եմ, որ շատ քննադատում է Ռոբերտ Քոչարյանի, դե բոլորին քննադատում, բայց չեմ կարա ասել։ Բայց դե ցանկանում եմ, որպեսզի մեր ձեր բանվում լինի, որպեսզի ազատվեք Փաշինյանից։ Չկա։ Ես 100%-անոց վստահ եմ, չկա։ Եթե նման ուժ լիներ, մենք այդ ուժին կընտրեինք որպես երկրի ղեկավար։ Որտեւ Փաշինյանից էն կողմ մի մարդ չենք տենում։ Դրանից առավել ուրիշ մարդ չկա, որտեւ մենակ ինքն է։ Թե չէ մնացած են իրեք գլխանի դևերը, երբեք ստեղ խաղ չեն ունենում։ Այդքան բան կասեմ։ Թող է գա հանգիստ ապրենք, ուրիշ բան Մենք չենք ուզում։ կաշառված մարդիկ չենք, մաքրություն ենք սիրում։ Մեր երկիր լավ երկիր է, հանգիստ ապրում ենք։ Մենակ որ մի երկու հատ նարդի բերեն, նարդիները հնացել է, էլի։ Ու երևակայեք, 2-3 տարի հետո Հայաստանը ծաղկելու է ու լավ երկիր է դառնալու։ Մենք արտագաղթ դրսից ներս կունենանք, ներսից դուրս հնարավոր չի, որտեւ մարդիկ գտել են ապրելու ձևը, իրականում բողոք չունեն։ Շատ մարդկաց ենք հետ խոսակցություն ենք վարել, բայց նման բողոքավորներ չկան։ Իսկ այն որ կան, աբիժդիկներն են, կաշառակերներն են, կաշառ վերցնողներն են։ Դրանցից էլ Հայաստանը, որ մինչև վին մնացել է այս չափի, այդ նման մարդկանց երեսից ա եղել, որ հանուն ֆինանսի ծախել են Հայաստանը, կերել են Հայաստանը։ Ու նույնը մի են ուզում անել, բայց ցավոք չստացվի։ Թույլ տվեք չպատասխանել։ Երևի կա, եթե միանան։ Այս պահի դրությամբ չեմ կարող ասել, որտեղ բոլոր ուժերը տեսնում են, որ սակավաթիվ է պայքարողները։ Բայց կուզենայինք, որ լիներ, շատ կուզենայինք։ Շնորհակալ։ Դե երևի չի ձևավորվել հələ այդ ուժը, որ չի կարողանում։ Նիկոլ վարչապետ, էլ վերջ։ Մի խոսք։ Ժողովուրդը։ Մենակ ժողովուրդը։